Պարոն Սեֆիլյան, սոցիալական ցանցերում պրոպագանդա է եւ ակտիվ աշխատում են այդ ուղությամբ, ասելով թե տարբեր, իհարկե տարբեր, թե քաղաքական գործիչներ, թե մարդիկ, ում մարդիկ ավելի հաճախ են տեսնում էկրաններին, ասելով, որ մարում է շարժումը, ասելով, որ այս շարժումը ջրաղաց է լցնում Ռուսաստանի միջանցքը բացելու այդ ծրագրին, եւ այս ամենը, այս կտրուկ գործողությունների, այսպես ասած, կտրուկ գործողությունների բացակայությունը հենց դրա վկայությունն է։ Կուզեի ձեր կարծիքը լսել։ Իհարկե դուք ամեն օր անդրադառնում եք, բայց քանի որ ինֆորմացիան էլ է սոցդաշտում անթատ փոխվում, կուզեի այսօր ձեր մեկնաբանությունը լսել այս հարցի առիթով։ Այս շարժման դիգունքում հայ ժողովրդի ականջներն են երևում։ Եվ անհետեցությունը, ովքեր բնտումներ են գդարում, թե իբր Ռուսաստանն է այս ամեն ինչը, դա խմծի ձաղ է բերում, էլի։ Այս շարժումը ոչ ուշ օրերին բոլոր ագահանդես կլինեն, թե ինչպես Փաշինյանի իշխանության վերջն է լինելու։ Ռուսաստանը Փաշինյանի իշխանության վերջն է ուզում, բնականաբար ոչ։ Ցավոք շատ դեռ այս ամենին մագերեսից են, մագերեսն են տեսնում, մագերեսային են գնահատում, հասկանալի է, բոլորից չենք կարող սպասել խորքային գործընթացների ի հայտ բերելը, բայց ասել լավ է լինի, որ նաև ովքեր գողքից հետևում են, դեսնեն, ովքեր են այս գործընթացին պաշտպանում, ինչպիսի անհատներ, շրջանակներ, քաղաքական ուժեր, կարևոր է։ Բնականաբար նաև այդ հանգամանք ևս պետք է ազդի, այսինքն եթե որևէ շրջանակի դու վստահել ես երկար տարիներ, պարզ է, որ հենց այնպես չէ, որ այդ շրջանակը որոշել է այսօր այս ուղին պաշտպանելու։ Հարասարակ հետևյալը ասեմ, այո, իշխանությունների հակակարողությունը այս շարժման նկատմամբ իր ազդեցությունը թողում է, բնականաբար, բայց ես կուզեի, որ քաղաքապարական մարդկանցից իմ պահանջն է, որ այո, կարող եք քննադատել շատ բազմաթիվ դերություններ, որ տեսնում եք, սակայն եթե այդ քննադատությունը առանց մասնակցության է այս ընթացքին, իմ համար ընդունելի չի։ Ես չեմ ընդունում այդ քննադատություններ։ Քննադատությունները ընդունելի են, երբ դու գործընթացի մեջ ես։ Եկեք այստեղ, միասին մասնակցեք այս ամենիջին եւ ձեր դիտողությունները, քննադատությունները ամեն օր կատարեք։ Եթե դուք հերվից եք տակադարում, դա ընդունելի չի։ Նորից համփոփելով իմ խոսքը, ասենք, լսենք։ Լավ։ Համփոփելով ասեմ, որ ես լավատես եմ և ոչ եմ անում մեր ժողովրդին հնարավորինս ակտիվ մասնակցել այս ամեն ինչին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։